Ես բա ե՞րբ ես գնում գյուղ։ Անձի ուրերը տես բախտ։ Ոնց ա, եղբեր։ Դու չգիտես ինչ ա եղել։ Ինչ ա եղել։ Իսկականը չես նայել, թե ես պտի քո վատ լուրերը քոնը բերեմ փաստուցեմ։ Մա տասը վայ։ Իվան։ Երեկ տնեցիքի հետ էի խոսում։ Ասին, որ Ռազմիկը գա, բանման կուղարկենք, կբերի կտա քեզ։ Ես էլ ասին, բայց ինչի՞ Ռազմիկը պիտի գա գյուղ։ Մի խոսքով, մամայիդ հիվանդանոց են տալ։ Ե՞րբ։ Երեկ դեղապարկի պրիստուպ ա ունեցել, տենց տալ են հիվանդանոց։ Ուրաս։ Մելիքսեթյանի մոտ։ Առաջինը ես պտի իմանամ, վերջինն եմ իմանում։ Կարևոր բան պտի ասեմ։ Եկան, ուղղվեք։ Մելիքսեթյան, ինձ օտպուսկ ա պետք։ Ինչ։ Օտպուսկ։ Այդ տղա, էլի դու սկսեցիր ինձ ջղայնացնել։ Կարևոր բանի համար ա։ Ձեռդ կտրի, ասում եմ։ Զգաս։ Խայտառակ։ Բայց ինչի եմ խայտառակ։ Նա խայտառակ ես արել, բա ինչ ես արել։ Շարքում կանգնած տենում ես, որ Բաղդասարյանը գալիս է, ինձանից ինչ-որ օտպուսկ ես ուզում։ Կամ ինչ օտպուսկ է։ Մաման լավ չի, տարել են հիվանդանոց։ Ե՞րբ։ Երեկ։ Ինչ ա եղել։ Ինչ-որ լուրջ բան ա եղել։ Դեղապարկի պրիստուպ ա բռնել։ Բայց դե որ լուրջ չլեր, չէին տանի հիվանդանոց։ Անզանգի։ Չէ, ես ուզում եմ մորս տենամ։ Ռազմիկ, ես էլ եմ շատ բան ուզում։ Ես այնքան բան եմ ուզում, որ դու իսկի չես էլ կարա պատկերացնես։ Ես կուզածի կեսի, կեսի, կեսի չափը չեմ ուզում։ Ընդամենը ուզում եմ մորս տենամ։ Լավ, ես հեսա Բաղդասարյանի հետ կխոսեմ։ Էս էն դեպքը չի, որ կարողանանք թողնենք։ Ես էլ եմ իրան տենց ասում։ Ուղղակի որ հիվանդանոց են տարել, ինքը մտածում է ինչ-որ շատ լուրջ բան ա եղել։ Ես երևի չակերտները բացեմ, որ ավելի պարզ լինի։ Ինչ ես զգուշացում եմ ստացել։ Շատ խիստ վերահսկվում ա մեր զորամասը։ Ու եթե ես Ռազմիկին, որը սկի 8 ամիս է չի ծառայել, ուղարկեմ արձակուրդ, պատկերացրու ինչ դուրս կգա։ Պարզ ա, պարոն գնդապետ։ Դու իրա հետ խոսա, հեռախոս տրամադրի, թող անընդհատ կապնվի մոր հետ։ Էսքանը կարանք անենք։ Լավ, պարոն գնդապետ։ Ինչ ասաց հրամանատարը։ Դե այն ասաց, ինչ որ ես էի ասում։ Չի լինում, Ռազմիկ։ Հա, չի լինում, չի լինում։ Ես էլ իմ ձևերով կգնամ։ Ի, հələ մի հատ փորձեմ էլի։ Այ տղա, քեզ մարդավարի բացատրում ենք, էլի ուղեղիդ չի մտնում, չէ՞։ Լսի, դու 8 ամիս չկա, որ ծառայում ես, ուզում ես քեզ օտպուսկ տա։ Անհնարին ոչ մի բան չկա։ Էս պահին կա, Ռազմիկ։ Տղեկ, Ռազը չկա։ Բիտովկում էր, ասեցի գնա պարկի, թողե, չգիտեմ ուր ա գնացել։ Ազատ օրապահին ասա, դու տարածքում նայեն։ Արա, հազար անգամ ասինք, հանգիստ նստի տեղը, տնես կանենք, կեթես մամայիդ կտենաս։ Հելը գլուխը տնգե գնացել ա։ Սխալ արել էլի։ Բայց դե մեզանից ով էլ ելեր տենց կաներ, եթե իմանար իրա մաման հիվանդանոցում ա։ Նորմալ ա ամեն ինչ, Գարիկ։ Ոչ մի կերպ, պարոն կապիտան։ Ինչ ա եղել։ Ռազը չկա։ Ոնց։ Փախել ա։ Չգիտեմ։ Ե՞րբ ես իմացել, որ զորամասում չի։ Գիշերը, պարոն կապիտան։ Պրոստը ուշ էր, դրա համար չզեկուցեցի։ Ինչ կապ ունի ուշ էր։ Ինքը գիշերը զորամասից փախել է, ես նոր եմ իմանում դրա մասին։ Դե մենք հաստատ չգիտենք փախել ա թե չէ, կարծում ենք կարող ա զորամասում մի տեղ նստած ա։ Ինչ ես խոսում է։ Ոնց ինչ որ մի տեղ նստած ըլներ։ Թո ես դրա ի՞նչն եմ ասել է։ Մե մարդ սենց էլ բան կլինի տո։ Ինքը հեռախոս չունի մոտը, պարոն կապիտան։ Հա, գիտեմ, հորն եմ զանգում։ Բա ես քո էն խայտառակ եղանք, պրծանք էլի։ Ալո, բարև, Վիլենցիա։ Բա Աննա։ Հա, լավ եմ։ Չէ, այսինքն լավ չեմ, որովհետև տղեդ արդեն ուր ա, տուն հասել ա։ Ոնց տուն չի մտել։ Կարող է հիվանդանոց ա գնացել մոր մոտ։ Չէ, Վիլենցիա, բան չի եղել, ուղղակի խնդրում եմ էլի, եթե հնարավոր է, շատ շուտ մի հատ իմացի ինքը որտեղ է, ինձ ասա, հա, շատ շտապ ա պետք։ Լավ։ Փո, ես դրա ինչն եմ ասել, է։ Հերը եկա մեծ մարդ ա։ Հիմա ասես չի լինի, չասես չի լինի։ Հա որ իմանա տղեն զորամասից փախել ա, դե արի ու Նոր շտաբի պետը ասեց գործուղման ա ուղարկում։ Մարտին զինվորը կստանեմ։ Ռազմիկը փախչել էր, իրեն կտանեի։ Տոսուս է։ Խայտառակ եղանք։ Զարմանալին է, որ դրսում դրան ոչ մեկ չի բռնել։ Ռազմիկն չէր գնացել, մտել այդ խուցը, հա։ Քո հետ եմ։ Այնտեղ հարմար էր։ Ի՞նչն էր հարմար, որ լաց էիր։ Ռազմիկ, չես ամաչում, եկա մարդ ես, հա։ Սենց նայում եմ դեմքիդ, եկա մարդ ես։ Բայց սա արարքներդ լրիվ երեխայական ա։ Դու այն մարդը չես, որ ես քո հետ կիսվեմ։ Դրա համար էլ ոչ մի բան չեմ ասի։ Ռազմիկ, ասա, կիսվի, խոսա, քեզ մինչև վերջ կլսեմ։ Ոչ մի բան էլ չեմ ասի։ Ինչ որ գիտես, հերիք ա։ Որ քո մերը հիվանդանոցում պառկած լիներ, դու տենց հանգիստ տեղում կմնայիր, հա։ Լավ, այդ Գինոսյանը, որ այդ դուռը փակում էր, չկարողացար ասես, պարոն Գինոսյան, մի փակի, ներսը մարդ կա։ Որովհետև չէի ուզում ինձ այդ վիճակում տենար։ Էլի Սեյցան, շտաբի պետի հետ խոսացի, որ իմ փոխարեն քեզ ուղարկեն գործուղման, ինքը համաձայն ա։ Ամե Ռազմիկին կտանես հետդ, մամային կտենա իրա։ Բարոյան, դե դու գնայիր, ամեն մի քիչ կցրվեիր, կգայիր։ Նորմալ ա, ձեր գործն ավելի կարևոր ա։ Կգնաք, կգաք։ Ե՞րբ։ Այսօր։ Հանգստացի, Ռազմիկ, հանգստացի։ Պարոն կապիտան, իմ վերջապես։ Ո՞նց ես։ Լավ, պարոն կապիտան։ Դուք ո՞նց եք։ Լավ։ Ամեն ինչ նորմալ ա։ Ճիշտ այդպես։ Դե մալադեց։ Յոմ ջան, ո՞նց ես։ Լավ։ Մամադ ո՞նց է։ Լավ ա, հարա։ Վիրահատություն արել են, ամեն ինչ նորմալ ա։ Շնորհակալություն, շատ լավ ա։ Դե լավ ա։ Purchase your tracks today. Ապետեքս հասարակ, բիթ հասարակ, առ